Պատգամավոր Հայկ Բաբուխանյան, համեցեք պարոն Բաբուխանյան։ Հարգելի գործընկերներ, ճիշտ ասած լսում էի պարոն Զուրաբյանի ելույթ, ասենք, ինչ ասենք, և ուզում էի հասկանալ նպատակը, ո՞րն է, ինչ խնդիր է դրված այս ամբիոնը այսքան ժամանակ զբաղացնելով, և ինչ խնդիր է դրված նման հարցը օրակարգի մեջ մտցնելով ազգային ժողովի ժամանակը վատնելով, որտեղ ասում էին, այսպես ասած, խոհանոցում միջին մակարդակից ցածր տան տնտեսուհու ինչ-որ մտքեր էին արտասանվում, դժվարություններ, այս վատա, այս սենց հա, կեսը սուտ, կեսը ճիշտ, կեսը անիմաստ, կեսը, այսպես ասած, խանութում լսած, ինչ-որ խանութում են կաթի հերթի մեջ, որ լսում էին բամբասանքներ, որ գալիս էին տունը, պատմում էին, բա գիտես, աղջի, սենց բան ա եղել։ Գուցե մտածում էին ռևանշիզմն է այն նպատակը, որը դրդել է այսօր այս բարձր ամբիոնը օգտագործել այսքան ցածր մակարդակով։ Բայց պարզ բան է, շատերն են աթոռ ուզում, մանավանդ երբ որ նստած էին այդ աթոռներին, այսպես ասած վայելում էին պաշտոնները, բայց այնպես են խոսում, որ կարծես թե այս մարդիկ երբեք պաշտոններ չեն ունեցել, և ես զարմացա, քիչ էր մնում պարոն Զուրաբյանի մեջքից թևերը դուրս գային, ասած ամեղության, քանի որ տպավորությունը այնպիսին էր, որ ամնեզիայի խնդիր կա այստեղ, մարդիկ չեն հիշում, ովքեր են այսօր խոսում, ասենք, ընտրությունների օրինական անցկացնելուց, մարդիկ, ովքեր անձամբ են կեղծել ընտրությունները, անձամբ կազմակերպել են ընտրակեղծիքները, դարձել են ընտրակեղծիքների հայրերը, հիմնադրել են այդ ընտրակեղծիքները Հայաստանում, դրա վերաբերյալ գրված են միլիոնավոր հոդվածներ, հազարավոր հատորներ, և ամբողջ ժողովուրդը գիտի ի վերջո, ոնց էր ՀՀՇ-ն կեղծում ընտրությունները, հիմա եկել են մարդկանց, ասում են, դուք կամ իրանք է մեր ընկեր, մեր գործընկերները ինչ որ հիշողության հետ կորուստներ ունեցել, կամ մարդկանց են չգիտեմ տեղ դնում, երբ որ խոսում են ժողովրդի անունից, խոսում են ժողովրդի անունից մարդիկ, ովքեր ինքնուրույն առանց եռյակի հազար հոգի չեն կարող հավաքել իրենց հանրահավաքներին, խոսում են արտագաղթից մարդիկ, ովքեր 1 միլիոն մեր հայրենակիցներին իրենց իշխանության օրոք դարձրեցին փախստական, խոսում են կոռուպցիայից մարդիկ, ովքեր սովետական սոցիալիստական Հայաստանի բավականին հարուստ տնտեսությունը, մշակույթը, կրթությունը, սպորտը և այլ բնագավառները մի քանի տարվա մեջ մեջ-մեջ արեցին, կերան, թալանեցին, և այլն, այո, քանդեցին, ոչնչացրեցին, ցանկացած բարկ կսազի, 40 տարով երկիրը հետ ընկավ իր տնտեսական զարգացման մեջ, խոսում են մարդիկ կոռուպցիայից, ում կոռուպցիոներ լինելու մասին առասպելներ են շրջում, առասպելներ, և եթե խոսում ենք ժողովրդի մասին, ժողովրդը շատ լավ գիտի հրեշականները կոռուպցիոներ էին, թե կոռուպցիոներ չէին, արդար էին, թե անարդար էին, այո, այսօր անվեղ հրեշտակների նման կանգնում եք, ես ամբիոնից խոսում եք, իբր թե մենք էլ նոր ենք եկել Հայաստան, չգիտենք թե դուք որտեղ եք, ինչ էիք անում, ինչով էիք զբաղված, խոսում եք ահաբեկչությունից, բռնություններից, որը հիշացնեմ, 95-ի, 94-ի դեկտեմբերի 30-ը, Դաշնակցության և Սիմի գրասենյակների ջարդումը, 20 թերթերի փակումը, թե հիշեցնեմ 95 թվականի հունիսի 26-ը,
օպերայի մոտ ինչեր եք կազմակերպել, գնդակահարեցիք խաղ ցույցը, թե հիշեցնեմ 96 թվականի ընտրությունները, թե որը։ Հիմա ազատությունը այսօր է, երբ որ կան 4 ընդդիմադիր հերոստա բանը, ալիք։ Թե այն ժամանակ, երբ որ մի հատ ընդդիմության փորձը անդրադառնում էր ցանկացած լրագրողի համար եւ ահաբեկչությամբ, եւ ծեծով, եւ բանտարկությամբ, եւ թերթի փակմամբ, օր-օրով կարող եմ ասել, ամեն օր ինչ է տեղի ունեցել։ Հիմա ինչ որ ասում եք, տնտեսությունը, էլի համեմատենք այսօրվա բյուջեն եւ ձեր տարիների բյուջեն, 8 անգամ տարբերություն է տալիս, 8 անգամ։ Արտաքին քաղաքականությունը ես ընդհանրապես չեմ հասկանում։ Եթե դուք էլի կողմնակից եք Լևոն Տեր-Պետրոսյանի այն գաղափարին, որը արտասոլված է խաղաղություն թե պատերազմ հոդվածում, ըստ որի Արցախը պետք է հանձնել Ադրբեջանին որպես ինքնավար մարս, որի համար Լևոն Տեր-Պետրոսյանը եւ դուք բոլորը զրկվեցիք իշխանությունից, դուք ասեք դրա մասին։ Ասեք, այո, մենք դրա կողմնակից ենք, հասկանանք։ Եթե դուք չեք հիշում, որ հայ-թուրքական արձանագրությունների ստորագրման ժամանակ ձեր ղեկավար ասեց, մենք միտինգներ չենք անի, որպեսզի չխանգարենք այդ գործընթացին, եւ երկու ձեռքով պաշտպանեց այդ գործընթացը, ուրեմն էլի հիշողության հետ խնդիր ունեք, կամ քաղաքականությունից գլուխ չեք հանում։ Եթե դուք ուզում եք, որպեսզի ԵՏՄ-ին մենք չմտնենք, ապա դուք ինքներդ էիք կոն քվեարկել դրան։ Հիմա արտաքին քաղաքականությունից որ խոսում եք, մի քիչ հասկացեք, որ այստեղ էլ այնքան թույլ է ձեր դիրքերը, այնքան խարխուլ է ձեր դիրքերը, որ կարծում եմ չարժեր այդ դաշտը մտնել։ Իրականում, եթե դուք ուզում էիք իշխանափոխություն, ձեր գործընկերը այսօր քվեարկության եւ այսօր եւ որոշ ժամանակ առաջ քվեարկության դրեց սահմանադրական ճանապարհը այդ իշխանափոխության, դուք դրան էլ չմիացաք։ Կարելի է ենթադրել, որ դուք բազար եք դուրս եկել, այսինքն ուզում եք ցույց տալ, որ դուք ընդդիմադիր եք, որպեսզի մի բան փոկեք։ Կա այդպիսի մեթոդիկա, բայց դուք շատ թույլ եք, որպեսզի այդպիսի մեթոդիկային դիմեք։ Մնում է իրական նպատակը, որի մասին կարծես թե պետք է մենք խոսենք։ Դա Հայաստանում պետականության նավակի ճոճումն է։ Այն իշխանափոխությունների տեսքով, որը դուք օրինակ եք բերում որոշ եվրոպական երկրներում, այսինքն մայդանական տարբերակ։ Սա է ձեր երազանքը, սա է ձեր խնդիրը, սա են պահանջում ձեզանից։ Եվ երբ որ դուք այսօր փորձում եք մարտի 1-ից առաջ նորից ճոճել պետականության նավակը, պետք է ձեզ հիշեցնեմ, որ այդ զոհերը ձեր խղճի վրա են, եւ կգա օրը, երբ որ դուք դրա համար էլ պետք է պատասխան տաք։ Երբ որ դուք փորձեցիք ձեր գործընկերներին ԲՀԿ-ից դրդել անհավասարակ շիր գործողությունների, բայց վերջի պահին ձեր ղեկավար Լևոն Տեր-Պետրոսյանը իր հայտնի հոդվածով հայտարարեց, ես այստեղ չեմ, իմ վրա հույս մի դրեք, ես հիմա զբաղված եմ ապրիլի 24-ով, այսօր էլ բնականաբար ԲՀԿ-ն չի ձեր կողքին։ Սա շատ նորմալ պատասխան է ձեզ, եւ մի փորձեք այդտեղ փնտրել այլ բաներ։ Ուղղակի կոչ եմ անում ձեզ ապրիլի 24-ից առաջ դադարեցնել ազգապարակտիչ գործողությունները։ Կա մի կետ մեր ազգային կյանքում, ազգային օրակարգում, որը ենթակա չէ քննարկման, ենթակա չէ պղծման, եւ այդ կետը գոնե ձեռք մի տվեք։ Ես չեմ զարմանում, որ ձեզ համար ապրիլի 24-ը մեծ նշանակություն չունի, որովհետեւ 90 թվականին, երբ որ ես լինելով Հայաստանի անկախության հռչակագրի մշակող հանձնաժողովի անդամ, իմ գործընկերների հետ առաջարկեցինք, որպեսզի հայոց ցեղասպանության միջազգային ճանաչումը դառնա հայոց անկախ պետության արտաքին քաղաքականության հիմնասյունը, եւ Լևոն Տեր-Պետրոսյանը եւ ամբողջ ՀՀՇ-ի կազմը դուրս եկան դրա դեմ։ Եվ միայն երրորդ քվեարկության արդյունքում մենք կարողացանք այս կետը անցկացնել, դարձնել որպես Հայաստանի անկախության մասին հռչակագրի կարևորագույն կետերից մեկը։ Այդպես որ ես չեմ
զարմանում նրանից, որ դուք փորձում եք այսօր, երբ որ մեր համազգային էներգիան պետք է ուղված լինի արտաքին քաղաքական խնդիրների լուծմանը, երբ որ դրա համար բավականին սահմանափակ ժամանակ է մնացել, դուք փորձում եք այստեղ խոսել անհասկանալի երևույթների մասին, եղեք կոնստրուկտիվ և եղեք ազգային։ Շնորհակալություն։